Աֆրիկյան էկզոտիկայից մինչ բրիտանական դասականի, իտալական ջերմությունից մինչ ճապոնական նրբաճաշակություն, լատինական դինամիկայից մինչ ֆրանսիական արդիականություն, ալպիական պարզություն, իսկ այս տարի 2012 սկանդինավյան հավաքածու, հանգստություն, մաքրություն և միաժամանակ գույների նուրբ համադրություն։ Համեցեք Կերամամարացի ծանոթանալու հերթական նորույթին։ Սասեյեն, սուպերմարկետ ձեր տանը։ Դու ուզում ես, որ մենք Վահանին վերջնական դավաճանենք? Հա, դնենք ու դավաճանենք, թե այդ քո պրինցիպներին դեմ ա։ Մի բան չեմ հասկանում, բոլորը Մուրադի հետ պրոբլեմ ունեն, թող ձևանք հարցերը լուծեն։ Ամեն ինչ չի, որ օրենքով ա լուծվում։ Դե ի՞նչ, մեռնելն էլ ա մարդու համար։ Ես ես տղուն, ես կան Վարդանց եմ ճանաչում։ Միշտ համարն եմ, գիտես, զարմանում եմ ոնց կարողաց այդ համոզես։ Միշտ ես չի եղել։ Էդգար, ձերոնք դեմ չեն, չէ՞ որ դու ստեղ աշխատես։ Չէ, հենց իմ ասում, որ քո Վահանից հետ պետք աշխատեմ, միանգամից համաձայնվեց։ Ես էլ միանգամից համաձայնվեց են։ Լավ, Վահանը երեկ ջուրծեց են, գարի գործից խոսանք։ Ու Էդգար, դու ինքդ հաստատ թղթերը նայել ես, որ քեզ տվել են, ուշադիր կարդա։ Լավ, ես այսօր աշխատելու հավես չունեմ, մյատ մեր հինթաղը գնամ, Դավիթյան մտնեմ, Շուտվանից չեմ եղա։ Դանա ոնց են, ինչ են։ Լարի ես էլ հետ գամ, բայց դու գարս ու չիչ ես։ Այդ տանաշեն, գոյ հետ եմ նող էլ կուզի աշխատի, նենց ասեցիր հավեսս բերեց, չէ, ես ու չեմ ուզում աշխատի, ես բաված եմ։ Հան Վահանից բրձում չկա։ Ինչո՞ւ թե չէ։ Ես հիմա մերից մի քանի մետրի վրա կանգնած եմ։ Որտե՞ղ ես։ Քո գերեզման։ Ես ուզում եի Դավիթ։ Շատ եի ուզում։ Ես ուզում եի ուղղակի չկարողացա։ Ես չկարողացա տենց էլ դառնալ քո ուզած մերին, ու դու էր ստեղծել քո երևակայության մեջ, քո ազնվությամբ ու քո անկեղծությամբ։ Ես ուզում էի, հավատավոր ես շատ էի ուզում լինայի այդ մերին, այն մերին, ում դու իմ մեջ տեսնում էիր, ուղղակի ես չկարողացա, չկարողացա Դավիթ։ Հավատա, որ մարդիկ 100%-ով լավը չեն լինում, Դավիթ։ Մարդկանց մեջ և լավը կա և վատը։ Մենակ դու էիր, որ ով ամբողջովին նվիրված էր ու անկեղծ, ով լրիվ անկեղծ մարդ էր։ Հավատա, որ ես 12 տարվա մեջ տենց էլ չհանդիպեցի քո պես մարդու, Դավիթ։ Չէ, ես չեմ ասում, որ ես աշխարհում չկան ազնիվ մարդիկ, իրանք հաստատ կան, պետք ա, որ լինեն ես աշխարհում ինչ-որ մի տեղ, միգուցե իրանք իմ շրջապատում ուղղակի չկան, կարող ա դա նրանից ա, որ իմ մեջ վատ ավելի շատ ա, քան լավը։ Ես ինձ մինչև հիմա չեմ ներել, Դավիթ, ու գիտեմ, որ դու էլ ինձ չես ներել։
Բայց հավատա, որ բաներ կան, որ ես քեզ չէի կարող ասել, Դավիթ։ Պարզապես չէի կարող ասել։ Ես գիտեմ, որ դու մինչև վերջ քեզ հարցեր տալիս։ Հարցեր տալիս, թե ինչի։ Ինչի։ Ինչի համար ես նաց վարվեցի։ Բայց հավատա, Դավիթ, ես այլ ընտրանք չունեի։ Հավատա չունեի, ու ես չեմ արդարանում։ Այդ տենց էր։ Ես գիտեմ, որ ես երբեք ես արժանի չեմ եղել, Դավիթ։ Ու եթե նույնիսկ ոչ մի բան եղածել չլիներ, միևնույն է, ես քեզ արժանի չէի։ Ու ես դա զգացել էի հենց մեր հանդիպման առաջին օրերից։ Ես արժանի չէի քեզ, Դավիթ, ոչ քեզ, ոչ քո սիրուն։ Ես ուզում եմ գնամ, Դավիթ, ես որոշել եմ գնամ, ես էլ չեմ դիմանում ստեղ, Դավիթ, չեմ դիմանում, խնդրում եմ, թույլ տուր ինձ գնամ, խնդրում եմ, բաց թող ինձ, Դավիթ, միշտ կեզ պահել եմ իմ սրտի ու հոգու ամենախորքում, ամենախորքում եմ պահել, որ ոչ ոք չհասնի, ոչ ոք չցավեցնի քեզ։ Ես միշտ կեզ սիրել եմ, Դավիթ, միշտ սիրել եմ, մինչև հիմա սիրում եմ, մինչև հիմա, ես սիրում եմ քեզ, Դավիթ, սիրում եմ, Աստված, ես սիրում եմ քեզ, Դավիթ, դժվարը խաղի վերջն է։ Որքան մոտենում ես խաղի ավարտին, այնքան հասկանում ես, որ հնարավոր է պարտվես, բայց պարտվելու իրավունք դու չունես, քանզի կշերքի նժարին քո հարազատների կյանքն է։ Ուրեմն պիտի լարես միտքդ, պիտի հավաքես քո ուժն ու ոգին, որ կարողանաս խաղն ավարտին հասցնել, պիտի ամուր սեղմես բռունցքներդ ու նորից նետվես մարտի։ Խաղը սկսել է հեշտ է, խաղն ավարտելն է դժվար։ Որքան մոտենում ես խաղի վերջին, այնքան հասկանում ես, որ հնարավոր է ժամանակը չհերիքի։ Դու պիտի լինես ամեն տեղ, ամեն ինչ պիտի հասցնես, այլապես ուղղակի տանուլ կտաս։ Խաղավերջում դու սխալվելու իրավունք չունես։ Սակայն դու իմ համբերությունն ես փորձում։ Մուրադը զանգել է,
Չէ, արամ չի զանգե։ Իսկ Ալիկը, Ալիկ ինչ որ նոր բան ձեռնարկում, հա։ Ալիկ ինչ որ բան գիտի։ Չէ, ինքը ոչ մի բանից էլ խաբար չի։ Արամ, չես գալի։ Գալիս եմ։ Սա քո հավատամ։ Արամ, դու ինձ պիտի հավատաս։ Ինքն էլ իմ հետ է, մենք իրար։ Ինձ պիտի հավատաս։ Սակո, արի։ Հետում է իր զանգելում, հետե իր խոսում։ Դե հեշ կարևոր չի։ Չենք մտնում։ Հա, զենքը սանձնեմ ու գնանք։ Սոն, Սոն, ես քո ամբողջ բուժման ընթացքում այնքան շատ եմ անհանգստացել քեզ համար, որ կարծում եմ միջապից շատ եմ վերահսկել ամեն քո քայլը։ Դու վաղուց արդեն երեխա չես ու դու պետք է որոշումներ կայացնես։ Դու ինքդ քո համար պետք է որոշես որն է քեզ համար լավ, որը վատ։ Սոն, ես չեմ ուզում այլևս վերահսկել ամեն քո քայլը։ Հնարավոր է ես այդքան էլ լավ խորհրդատու չեմ եղել քեզ համար։ Դրա համար դու ինքդ պետք է որոշումներ կայացնես։ Դու հասուն ու ազատ մարդ ես, Սոն, ու ոնց ուզում ես, այդպես էլ կարող ես վարվել։ Մայր, ես քեզ նման քույրիկ ունեմ ու հաստատ ինձ էլ ոչ մի բան պետք չի։ Չէ, Սոն, հա, մի զարմանցի։ Սոն, պատկերացրու, որ ես չկամ, դու ինչ պետք անես։ Մերի ինչ-որ բան ա եղել։ Չէ, չէ, Սոն ջան, ոչ մի բան չի եղել։ Ուղղակի վաղ թե ուշ դու պետք ա այս կյանք մութ գործես որպես լրիվ ինքնուրույն մարդ։ Բայց մեր, Սոն, Սոն, հասկացի, ես ինչ կարող էի անել, քեզ համար արդեն արել եմ։ Ես չեմ կարծում, որ սրանից ավեր կարողանալու եմ քեզ համար ինչ-որ բան անել։ Մերի, դու շատ լավ գիտես, որ երբեք քեզանից ոչ մի բան ես չեմ պահանջել։ Գիտեմ, Սոն ջան, գիտեմ, բայց հիմա քո մենակ գործելու ժամանակն է։ Ինչ ես պատրաստվում անել, ո՞նց ես ապրելու։ Չգիտեմ։ Սոն, պատկերացրի, որ դու մենակ ես, ինչ ես պատրաստվում անել։ Դե ես շատ երազանքներ ունեմ։ Սոն, Սոն, հերիքա երազես, այս չի լինի։ Պետքա գործել, Սոն ջան, ձերքերը ծալած նստել չի լինի։ Դու պետքա կարողանաս իրագործել քո երազանքները։ Ինչ է, քեզ ինչ-որ բան վախեցնում, հա։ Քեզ ինչ-որ բան հետ ա պահում, Սոն։ Չէ, հիմա արդեն ես ոչ մի բանից չեմ վախը։ Արամ, էլ համեստություն չանես։ Դու աշխատասեր ու ասեմ, որ լավ էլ շնորհքով տղա ես։ Դրա վարպետ ու անելն է, ես ասեցի կարմրեցի։ Թո Թամբալ ու Համբան մարդը կարմրի, Արամ ջան, դու ինչի՞ կարմրեցի։ Ճիշտ չեմ ասում, ասմիկ։ Դե դու ամեն ինչ չափազանցնում ես, Օհան։ Ատենց բան չկա, իզուր չխոսաս։ Հիշում ես, որ են երեխու հետ եկել էին արեստանոց։ Այդ օրը Արամն էլ Ահագին գործարեց։ Ինչ երեխա։ Հա, Արամն է դու հետ եկել արեստանոց։ Հերիքի Արամին քով ես, Օհան, ընկերոջ մոտ ամաչեցնում ես, չէ։ Ես ինչ որ բան ինչ ասեցի, հա։ Վահան ջան, դու ասա, մամարդ իրա ձեռքի շնորհքից կամաչի։ Ձեռքի շնորհքը։ Հա, բա այդ օրը Արամն արեստանոցում այնքան գործ արեց, ինչ ասեցի կարգին արեց, ատենց վարպետորեն մեր օրերում շատ քչեր կարան անեն։ Ես իրան հարասում եմ, հայ Արամ ջան, հերիքա, ենկում դիր այդ գործիքները, ինքն էլ թե չէ, վարպետոհան, ուզում եմ հավեսս հանեմ։ Չես հավատա, Վահան ջան,
Ես վարպետներ եմ ճանաչում, որ 40 տարի իմ ես փեշակի վրա են, բայց այս տղեն իմ աչքի առաջ թևերը քշտեց ու գործի անցավ։ Ես հասկացա, որ կարևորը ստաժը չի։ Վահան ջան, կարևորը Աստծո տված շնորհքն է ու… Ու ի՞նչ է, ողանցա։ Ու ժառանգականություն է։ Չեք հավատամ, ինչի՞ չեմ հավատա, ողանցա։ Ես Արամի մասին օրական մի բան լսում եմ։ Արա, ես ոնց նայում եմ, թաղիցներիս հետ լավ են մտերմացել ես, հա։ Ասենք, ոնց որ իրանց համար տղու նման մի բան ես դարը։ Վահան ջան, ես ընտանիքը տղաուն։ Հա, Միչայելոց կորավ, Էդգարը։ Էդգար, Էդգար, Էդգարը իր սենյակում է, այդպես է, կմտնի իր սենյակ, մի հատ գիրք կվերցնի, կկարդա ու ամեն ինչի մասին կմոռանա։ Աստուծո է կարդալ շատ ասի։ Էդգար, այ տղա արեստը։ Գալիս է, գալիս, ես եք գա։ Արամ ջան, եթե դու ու Վահանս մեջտեղում չլինեիք, ես չէի թողի, որ Էդգարս այդ գործին գնար։ Հա, Աստված վկա, այդքան տարիներ սովորելու խերն ի՞նչ է, որ ավարտելուց հետո պետք է ուրիշ բանի գնա։ Չէ, տենց մի ասա վարպետ Վահան, այն գործը, որ մենք Էդգարին ենք ասել, ոչինչ կապ ունի իր մասնագիտության հետ, ամեն մեր հսկողության տակ կլինի։ Դու մի անակ ստացի։ Հա, դե տեսեք, երկուսիդ ներկայությամբ եմ ասում, Էդգարիս չխղճակ, լավ աշխատացեք։ Հա, լավ աշխատացրեք, ինքը աշխատասերա, աշխատացրեք, բայց մեծ աղբերների պես էլ միշտ աչքի տակ պահեք։ Դու հանգիստ է Ղևանձը, կաշխատասնենք, աշխատոսնենք, բայց ինչ պիտի անենք։ Հասնիք ձյա, դու էլ հանգիստ է Ղևանձը, մեր հետ է Էդգարը, մենք աչքը վրենք պահենք։ Չէ, հիմա արդեն չեմ անհանգստանում։ Պետ ինչի որ։ Դե որ Արամը հետն է, չեմ անհանգստանում։ Երեմ, Վարպետ Օհան, Տիգին Հասմիկ, մենք երևի դուրս գանք, ես միշտ գործեր ունեմ, ինչ կասես Վահան։ Դե ինչ, շատ ուրախ է ձեզ տեսնել, առողջ ու լավ տրամադրությամբ։ Վահան, արի գնանք, Էդգարին դուրսը կտեսնենք։ Հա, հա, դու գնա, ես հեսա… Հաջողություն, Էդգարին վերցնեմ գա։ Հաջողություն։ Էդգար, վերջ եկա, կարան գնանք։ Լավ, ձեզ Օհան, ես գնանք։ Մերս ամեն ինչի համար գնանք։ Հաջողություն, Վահան ջան։ Հաջողություն, ցավոք տան։ Վահան ջան։ Հա։ Վահան ջան, դու էլ Էդգարիս ինձ կնայես, ոնց որ ես քո տղուն եմ նայում։ Իմ տղուն։ Հա, բա ոնց, ես Լևոնիտ նկատի ունեմ, ամեն շաբաթ իմ մոտ է գալի արհեստանոց, Մերին կամ Արամն է բերում։ Վահան ջան, մյուս անգամ Լևոնի գալուց գործերը դնենց հարմարեցրու, որ դու էլ իրենց հետ գաս, լավ։ Լավ, անպայման, հա, կգամ, ստեսցում։ Հաջողություն, Վահան ջան։ Վահան, հիմա գալիս ես, թե ուզում ես մնաս։ Չէ, գալիս եմ, գալիս եմ։ Շեֆեսը դու մենք եք է։ Ասում էր գործի թագավորներից, Բիլիկ Ռազն է։ Ախի եք անգստե։ Այ, սակա, սակա, գիտես այդքան աշտակազմ աշխատասնում։ Բիլիկը ազդեցիկ մարդ է, վաղը մեր կազինոյում լիքը հյուրեր ենք ունենում, Սաղին է կանչելու, Ռազն են գալու, դարձել որ Ռազը եկավ, բոլորն է կգան, սեղանի գլխին հենց Ռազն է նստելու։ Ես պետք է որ Ռազը բաժակ բարձրացնի, ու մերկու բառ ասի,
Այդ դրանից հետո Սաղել հետ ես հաշվի եմ նստել։ Ես չգիտեի, որ… Վայ, Սաքո, Սաքո, դու էլ ահագին բան չես հասկանում։ Ես էն այդ շեֆը ինչ անելու։ Ինչ ես անելու։ Ես չեմ ուզում ձեռներս կեղտոտեմ Մուրադի վրա։ Մի բան գիտեմ, Մուրադն ու Ռազի հերը հին ընկերներ են եղել։ Բայց Մուրադի պատճառով Ռազի հորը սպանել։ Լավ, արի, արի, ես հետս ինչ եմ անում։ Ես ինչ են քաղաքում խոսում։ Ինչ են խոսում, որ ասում են թե իբր Վահանի կազինոն քեզ անցել, հա։ Հա, հիմա ես եմ տնորինում։ Դեռ չես տնորինում, շիպցի ալիկ։ Եվ հետո ով ասես թե դու պիտի տնորինես։ Բայց Ռազ, կարոչ է սենց, ես չգիտեմ թե ընդեղ ձեր մեջ ինչ է անցել, բայց կերթաս Վահանին կասես, որ այդ գործի մեջ իրանից բացի ես ոչ մեկին դավերա չեմ անում։ Չեմ հասկանում, քու գործը անվտանգությունը չի։ Հա, մինչև ես դրանով էի զբաղ։ Այսինքն ուզում ես ասես, որ սրանցից Լյուբոյը կարա այդ գործով զբաղվի, կազինո աշխատացնի։ Չէ, շիպցի ախպեր, դու ավելի լավ ես սիրած գործով զբաղվի։ Այս աշխարհում ամեն մարդ պետք է իր սիրած գործով զբաղվի, թե չէ ամեն ինչ ոտից մինչև գլխի վրա շուռ կգա, ինչպես այն թվերին։ Գևորիկ ջան, արի լա պապու մոտ ցավդ տանը, արի լա։ Գևորս ո՞նց է։ Լավ է։ Դե ասա տենամ, այսօր ուր ենք գնում պապու հետ մանգալու։ Այգի։ Այգի։ Ոյ ցավը տանեմ։ Էս դու հլա ստեղ ես։ Հա։ Էլի բան ունես ասելու։ Չէ, բան չունեմ ասելու, բայց ասում եմ, կարծեմ խելոք տղերքից մեկը ասել է իմ ճշնամու ճշնամին իմ ընկերն է։ Ուլիոսն է ասել։ Ով? Կեսարը, լսել ես։ Հա, չէ, չեմ ճանաչում։ Հիմա լսի ինչ եմ ասում։ Ես Մուրադի հետ ճշնամություն չունեմ, ամեն ինչ անցյալում ամնացել։ Ես իրա հետ հիմա դոստ եմ։ Ես եւ ինքը իրարից ոչ մի տալիք առնելիք չունենք։ Մուրադի գործերը հիմա ահավոր վատ է։ Մենակ չասես, որ չես լսել։ Այսօր ամբողջ օրը հետ են հաղորդում։ Ասենք թե լսել եմ։ Հետո։ Հետո են, որ ես իմ սեփական աչքով եմ տեսել իրա մեքենան։ Շուռ եկած ու ցրիվ-ցրիվ եղած։ Եթե անգամ Մուրադը ողջ չա, ուրեմն կիսամեռ վիճակում ու փախի մեջ։ Ու ես գիտեմ, որ ժամանակին հորը սպանության մեջ Մուրադի մատն է լախառը։ Ի՞նչ ես ասիվի հարցը։ Բայց այդ հարցը վաղուց արդեն փակված է։ Ինձ Մուրադի հետ ճշնամությունը այս պահին պետք չի։ Մուրադի հետ ես էլ եմ պատերազմի մեջ եղել, բայց վրան չկարեցա, դավաճանները շատ էին։ Ուրեմն ասում ես տենց հաշիվ կա, հա՞։ Հիմա իրան գտնել չի լինի, ախր ինչ իմանաս ուրա հիմա։ Չէ, հասանելի է, այդքան էլ հեռու չի, համարը ստեղ գրած է։
Ամեն դեպքում կարելի է մի հատ զանգել, տենալ ոնց է բիծել։ Ես էլ հենց այդ եմ ասում էլի։ Ուրբագեղ ոչ, ընկրկնելի դիզայն ցանկացած ճաշակի համար, անհրաժեշտ ու առանձնահատուկը ձեր ինտերիերում, էքսկլյուզիվ դեկոր, այստեղ գեղեցիկը շունչ առնում, Վեգաս առևտրի կենտրոն Կաշիրսկի պողոտայի և Մկատի հատման կետում և Կրոկոս Սիթի Մոլ, Մկատ Մայրուղու 66-րդ կիլոմետրի վրա։ Ինչ ուզում ես ասա, բայց Էդգարի տնեցի քեզ լավ էլ սիրեցին։ Ես քեզ առաջորդից եմ ասել, որ այդ մարդիկ ինձ շատ են դուրեկել։ Իմոնք էլ քեզ սիրեցին։ Սոնան, Լևոնը, Մերին։ Չնայած ասեմ, Մերին դուր գալը այդքան էլ հեշտ չի։ Ինքը ամեն մեկի հետ այդպես հեշտ չի ընկերանում։ Ես քեզ մի անգամից ընկերացավ։ Պարզվում է դու մարդկանց հետ դա վերայի մեջ մտնելու մեծ տաղան ունես։ Դու էլ ես ոչ չի։ Հավես դու ինձ լրիվ տղիլ անցար։ Չէ, ես ես խոսում, վահա, ոնց որ ես իչոր վատ բան եմ արել։ Չէ, ոնց բան չասեց է։ Ոնց բան չում ասել։ Բայց որ մարդիկ ես վստահում են պարզտա։ Ես ուրեմ կեզ վստահել արան։ Կոցան թարգեցի կազինայի բիզնեսը։ Բավ, ոնց դեմ։ Ինչ ունեի, չունեի, իմ ունեցածը, մերի ունեցածը, սա գրավ դրեցի։ Եթե հիմա քո հետ, եթե ինչ-որ բան պատահի, ես լրիվ տկլոր կմնամ։ Իսկ ինչու ես քեզ թվում, որ իմ հետ ինչ-որ բան պիտի պատահի։ Ինչի մանա, մարան։ Մեծ աշխարհ, ամեն ինչ կարելի է։ Դե դու մի անեմ ես տացի դրա համար, եթե իմ հետ ինչ-որ բան պատահի, դու կարաս այդ գործը շարունակես ու շատ հանգիստ։ Ես ով եմ, ես աշխարհում մենակ մարդ։ Չէ, դու էլ գիտես, որ չեմ կարա։ Դե որ չես կարա, ուրեմն այնպես արա, որ իմ հետ ոչ մի բան չպատահի։ Իսկ դու կարծիքով հիմա ես ինչ եմ անում։ Դե լավ, Վահան ջան, ես գնամ, արդեն ուշ է, էլի։ Գիտես, դու իմ տանից ինձանից շատ ես արդեն դիմանում, բայց իսկ դու երբեք չեմ եկել։ Երբ ցանկանաս, խնդրեմ համեցիր։ Պայմանավորվեցի։ Մերին ասում էր, որ դու սիրուն տուն ունես։ Հա, երևի։ Սոնան պատմած գրել։ Չգիտեմ, մով է պատմել, բայց Մերին շատ էր գովում։ Ելավ, ես գնացի, դու ձերոնց կբարև ես, հաջողություն։ Կբարև եմ, մերսի։ Չնայած դու հիմա իրենց ինձանից շատ ես տեսնում։ Վերցրա, վերցրա քավոր, ուր ես գրողը տանի, ուր ես։ Սաքո գոնե դու վերցրա։ Լուիս, մենի որտեղ է, ինչ անում։ Արեմ, ես էլ քեզ էի ուզում զանգեի։ Ուղղակի չէի հասկանում, ինչա կատարվում։ Լուիզ, ինչ է եղել, կոնկրետ ասա։ Սկզբում Մերին տուն մտավ, հետո Լևոն են ճամփրուկով դուրս եկան։ Ես հիմա իրենց եմ հետևում։ Որ կողմ ա քշում Մերին։ Հարամ, Մերին մոտ մի ժամ ա ակապ քշում ա քաղաքում։ Սկզբում տնից դուրս եկավ, քշեց օդանավակայանի ուղությամբ, հետո կտրուկ թեքվեց,
Հիմա քշում է քաղաքի կողմ։ Նենց դպարությունը, որ չի կողնորոշվում, որ գնա։ Իմ կարծիքով իրան ինչ-որ մի բան պահում է։ Ինչ-որ մի բան չի թողնում, որ ինքը գնա։ Ինչի, ինչի, Մերի, ինչի։ Չեմ հասկանում, ես որտեղ սխալվեցի։ Արամ, դու ինձ կոնկրետ ասա, ես շարունակեմ Մերին հետևել, թե քեզ ինչ-որտեղ պետք եմ գալու։ Չգիտեմ, չգիտեմ Լուիզ ինչ ասեմ, առաջին անգամ է, որ սենց հիմա անզոր դրության մեջ եմ, սակուն էլ չի պատասխանում։ Լուիզի ստորություն ունես։ Չէ։ Լավ, որտեղ կարա Մուրադը գնացած լինի, որտեղ։ Արամ, իսկ Գայանեն։ Ճիշտ ես Լուիզ, ճիշտ ես, Գայանեն, Գայանեն։ Եթե իրանք Մուրադին են փնտրում, ուրեմն իրա թույլ տեղն են կիմանան։ Ուրեմն լսի ինչ եմ ասում, դու Վրուժի հետ գնում ես Գայանեի տուն, եղավ։ Հասկացա Արամ։ Հերճան, ես էդ կանեմ, ես էդ անելու եմ, Հերճան, ես տված խոստումը սան պայման կկատարեմ, և հիմա ամենալավ վաղթն է, Շիպցին ժամանակին նավոտք են տվեց, Գագո, հարի, Գագո, ես գործը դու պտի անես, տղեքից մի քանի հոգի հետդ վեկալ ու գնացեք։ Եթե Մուրադը չուզենա, որ մենք իրան գտնենք, մենք իրան չենք գտնի, ռաս, ամենայն դեպս իրա մասին տենց են ասում։ Ճիշտ են ասում, Մուրադը նույնիսկ թուլացած ժամանակա վտանգավոր, դրա համար ոչ թե մենք կգնանք նրա մոտ, այլ Մուրադը ինքը կգա ու կգնի թակարդի մեջ։ Իսկ այդ թակարդի մեջ մենք կդնենք քավորի սիրած խայծը, այն խայծը, որի համար Մուրադը իր ոտով կգա, հաստատ կգա։ Գայանե։ Գայանե։ Հա, Գագո, Գայանե, հավաքի տղեկին ու անցեք գործի, Մուրադից ազատվելու համար սրանից ավելի լավ առիթ էլ չի լինի։ Լավ։ Այսօր ես հորս տված խոստումը կկատարեմ, Մուրադ։ Մնաց ամենաբարդ գործը, Սակո։ Այդ ո՞րն աշխատ։ Սպասելը, նստելու սպասելը, Սակո։ Հա, բայց ինչին պիտի սպասեմ, շեֆ։ Մուրադի համբարձմանը։ Հա, հեսա մի քանի ժամից, եթե ամեն ինչ նորմալ գնա, Մուրադին կճանապարհեն կեն աշխարհ։ Ռազեն տղերքից չի, որ հոր մահը տենց հեշտ ու հանգիստ կուլ տա։ Ինքը ինչքան էլ ասում, որ Մուրադի հետ տալիք առնելիք չունի, բայց ես լավ գիտեմ ինչ է նշանակում հոր գերեզմանին երդում տալը։ Պաստորան, Յուրիկ Ռազը փորձում է այսօր Մուրադին վերացնի, հա՞։ Ռազը նախ դանելու է, կամ էլ ես իրեն չեմ ճանաչում, Սակո։ Ու ամենահավորը գիտես ո՞րն է։ Ո՞րն է։ Քանի առյուծ է ուժեղ է, բոլորն էլ իրեն ենթարկվում են, ինքը սաղին էլ տիրում է, բայց երբ որ առյուծ է, կորցնում է իրա ուժը, կամ էլ ծերությունից անզորանում է, այդ ժամանակ ոչ մենակ ջահել առյուծներին արձակ, այլ են վախկոտ շականներն են։ Ասա, ինչի՞։ Ինչի՞ շը։ Որովհետև պարզվում է, որ աննասունը հիշողություն ունի, ու հիշում է, որ քանի տարի այդ առյուծի թաթի տակ է եղել, ու նեղ սրտել է, ու այդ քան տարի դարան նստած սպասել է, որ առյուծի հետ մի բան լինի, որ հաշվի հարդար տեսնի։ Հիմա նույնն է, Մուրադը կես մարդ արդեն,
Մուրադին մեջ կթուլացել է, ու ռազը սարիտը բաշի թողել, ինքը նախտ խպել է, իս դու ասում ես փորձի։ Բայց մենք Հակոբի մասին ենք դրել մոռացը։ Ալիկը ոչ մեկինը չի մոռացել, Ալիկը Սաղին էլ հերթագրել է, ու Սաղը էլ Ալիկի ցուցակի մեջ է։ Մենք Հակոբով լկացցեն ենք զբաղվում, ես ինչ անեմ, որ Մուրադը իր հերթը առաջ գցեց։ Ու հիմա Քավորի հերթն ես, բայց գիտես ինչ կուզեի, ուզեի, որ ես իմ արածները ինչ-որ կերպ հասներ Քավորի ականջին, կուզեի, որ Քավորը իմանար ինչ ինչոց է։ Կիմանա շեֆ, անպայման կիմանա։ Դե լավ է, որ իմանար, կարող ամեզանով հպարտանար, վերջի վերջում ենք իր ամենը լավաշակերտները դուրս եկանք Սակով, ամեն ինչ ճիշտ է գնում, Քավորի դեմ Քավորավարի, Մուրադի հետ Մուրադի նման, լավ է, չէ՞։ Լավ է, շատ լավ է, ասա մենակ այդ ամեն ինչ իրագործել եմ։ Իրագործվի, այնել ոնց կիրագործվի, այսօր մեր մոտ կլուբում սխոտկա ելնել, այնել ինձ սխոտկա, ես ինչ դեմքեր եմ հավաքվելու։ Ինչ դեմքեր։ Այսօր, Սակո, հեղափոխություն ունենալու, հեղափոխություն։ Ինչ հեղափոխություն։ Արա այդ քո խելքի բանը չի, դունդուկ գլխի ձորնի դու ցավը տա, ես մի հատ բարձանամ վերև տնամ ընդեղ ինչ վիճակ է, ամեն ինչ նորմալ է, հետո քիչն է։ Քավորի ես եմ, հիմա որտեղ ես։ Լավ, լավ, բարձր, լավ։ Սակո պատասխանի, պատասխանի Սակո, ուրի ճիշտ էր, ես պետք ես տղուն ես քան չվստահեի։ Ես քեզ սիրեցի, բայց դու անիրավ դավաճանեցիր, դավաճանեցիր։ Արամ։ Հա, Մերի։ Դու ուզում էիր իմանալ, չէ՞, ես ինչ եմ արել անցյալում։ Դու ուզում էիր իմանալ, թե ինչն է ինձ այսքան տարի տանջել։ Ես ահա որ մեղք եմ գործել, Արամ, ու ես գիտեմ, որ իմ մեղքին ներում չկա, ու ես գիտեմ, որ ուր էլ գնամ, ինչ էլ անեմ, այդ մեղքն իմ հետ ալինելու։ Այդ իմ մեղքն է, ու դրանից ես չեմ կարող բաժանվել, որովհետև ես դա գործել եմ։ Ինչի, Մերի, ինչի։ Որովհետև ինձ վրա պարտականություններ կային, Արամ, ես ուղղակի պարտավոր էի հոգալ իմ փոքր քրոջ Սոնայի առողջության մասին, ու ես դա արեցի։ Ես այս ժամանակ այլ ընտրանք չունեի, Արամ, ես ստիպված եմ գնացել այդ քայլին, Արամ, հիմա ամեն ինչ ուրիշ է, հիմա ես նման պարտավորվածություններ չունեմ։ Բայց հիմա էլ դու որդի ունես։ Ճիշտ ես, Արամ, հիմա ես մայր եմ, ու հիմա արդեն իմ համար առաջնահերթ իմ որդին է, ու եթե պետք լինի, ես ամեն քայլի կգնամ որդուս համար։ Հնարավոր է տարիներ անցնեն, ու ես փոշմանեմ ինչ-ինչ քայլերի համար, Արամ, բայց հիմա ես պարտավոր եմ գնալ այդ քայլին, ես ինքս ինձնից հոգնել եմ, Արամ, հոգնել եմ,
Ու ես ուզում եմ հեռանալ։ Դու ուզում ես իմանալ չէ՞ ճշմարտությունը։ Ես էլ քեզ ասացի։ Ես հիմա քեզ միայն կարող եմ առաջարկել ինձ հետ գալ։ Այսինքն ի՞նչ։ Չհասկացա։ Արի գնանք։ Արի գնանք արամ ստեղից։ Գնանք ինչքան հնարավոր է հեռու։ Գնանք ու ամեն ինչ մոռանանք։ Թոմսան արդեն ինձ մոտ է։ Էդ անհնար է, Մերի։ Բայց հենց դու էիր ինձանից այդ անհնարինը պահանջում։ Գիտեմ, խնդություն էր, որ պայտակ արեցի։ Խնդություն չի, Արամ, խնդություն չի։ Արի գնանք, խնդրում եմ։ Արա այդ անհնարինը հանուն ինձ, հանուն քեզ, Արամ։ Մերի, դու հիմա ոչ մեկից կախում չունես, ոչ քո հորից, ոչ Վահանից, ոչ մեկից, հիմա ումից ես փախչում։ Իրանք ինձ երբեք էլ չեն հետաքրքրել, Արամ։ Ես ամբողջ կյանքում միայն մեկին եմ սիրել։ Դավիթին։ Միայն մեկին եմ դավաճանել։ Դավիթին։ Ու միայն այդ մեկից էլ փախչում եմ։ Արամ, դու կարող ես գալ ինձ հետ։ Մենակ դու կարող ես ինձ հետ պահել ես քայլից։ Չեմ կարա։ Մերի, ես չեմ կարա։ Լավ։ Պարզ։ Այլ ոչինչ պետք չի միասա։ Ես գնում եմ օդանավակայան։ Ու իմացի, որ ես մինչև վերջին վարկյանը կսպասեմ քեզ։ Մերի, հիմա դու ինչ-որ որ անում ես ճիշտ չի։ Ես խնդրում եմ քեզ հետ գիր, ես հիմա չեմ կարա քեզ ասեմ իմ չգալու պատճառը, բայց ինչ-որ որ անում ես հետաձգի, գոնե այսօր։ Ես պետք է գնամ, Արամ, ես արդեն հոգնել եմ։ Ու ես արդեն հրաժեշտ եմ տվել։ Մերի։ Ես կսպասեմ քեզ։ Մինչև վերջին րոպեն կսպասեմ։ Մերի, մի արա այդ բանը։ Կսպասեմ, Արամ։ Դու ճիշտ ես։ Այնուամենայնիվ մենք մի քանի լավ տարիներ ունեցել ենք, Վահան։ Մի մոռացիր ինձ։ Մի մոռացիր այդ տարիները։ Ու ամեն ինչի համար ներիր, եթե կարող ես։ Բրոյր, ինչ նորություն ունես, որտեղ ես։ Արամ, ես ու Լուիզը հիմա Գայանայի տան մոտ ենք, ու լավ կլինի, որ դու էլ գաս։ Լսի, ինչ ա կատարվում այդտեղ։ Ստեղ ինչ-որ մարդիկ են, Արամ։ Քաբուրի մարդիկ։ Չէ, անծանոթ են։ Ես իրենց չեմ ճանաչում, լավ կլինի, որ գաս հիմա։ Քաբուրը, քաբուրը չի երևացել։ Ստեղ ա քաբուրը, Արամ։ Ինքը մեզանից շուտ ա եկել։ Ինչ անում։ Արամ, խեղճացած կանգնած ա ու մի տեսակ դուրս չի գալիս։ Եթե կարաս հենց հիմա արի, Արամ։
Supermarket Zertan.